Այս տանում է կլայմաս սկիզ բարած գործընթացի երևի։ Հարգելի այլմերիսներ, Հայաստանում գործ է կատարվում իրականացնել սահմանադրական հրաշրջում, ինչի մասին արդեն անթաքույց հայտարարել են գործով վարչախմբի ղեկավարը և նրա տարաբնույթ կամակատարները։ Սահմանադրական բարեփոխումների կեղծ կողի տակ գործ է արվում վերացնել հայկական անկախ պետականությունը, այն վերածելով Թուրքիայից և Ադրբեջանից բացահայտ կապման մեջ գտնվող կիսապետական ինչ-որ մի կազմավորումը։ Չակերտներով նոր սահմանադրության ընդունման նպատակը Հայաստանի անկախության հռչակագրի փաստացի չեղարկումն է, որով սահմանված են հայության հիմնական ազգային նպատակները, ինչպիսիք են ազգային հզոր պետության կառուցումը, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումների դատապարտումը, Հայաստանի և Արցախի վերաբերյալ։ Գործող վարչախմբի ներկայացուցիչները իրենք են խոստովանել, որ այս ամենը անում են Բաքվի և Անկարայի պարտադրմամբ։ Ավելին, նրանք հայ ժողովրդին սպառնում են նոր պարտերազմով, այդ պարտադրանքին չեն պարգևել։ Փաստացի, Արցախը թշնամուն սկուտերի վրա հանձնելուց հետո, նույնա թշնամու անմիջական հրահանգով, նրանք ցանկանում են ժողովրդին շանտաժի ենթարկելով հաստատել հակասահմանադրական այնպիսի մի կարգ, որը վերջ կդնի հանրական անկախ պետականության գոյությանը։ Այս ռեժիմավոր գործողության փորձ է արվում օտարել հայությանը իր իսկ կողմից ստեղծած պետությունից, զրկել նրան իր պատմական իրավունքներից և մշակութային ժառանգությունից, վերացնել հայ մարդու հիշողությունը և արժանապատվությունը, իր պատմական հայրենիքում որպես լիարժեք հավաքացի ապրելու նրա բնական իրավունքը։ Հայ մարդուն այժմ առաջարկվում է ընտրել անպատվության և պատերազմի միջև, թեև անպատվություն ընտրողը արդյունքում ստանում է թե պատերազմ, թե պարտություն և թե կրկնակի անպատվություն։ Մենք Հայաքվե քաղաքացիական նախաձեռնության մասնակիցներս և համախոհներս մշտապես պայքարել ենք Հայաստանի անկախության հռչակագրում ամրագրված ազգային նպատակների իրականություն դարձնելու համար։ Մինչ այժմ մեր գործունեությունը բախվել է ՀՀ գործող վարչախմբի կատաղի դիմադրությանը, մեր մասնակիցների և անդամների նկատմամբ շարունակաբար կիրառվող բռնաճնշումներին, իսկ վերջերս նաև արդեն Բաքվից եկող անթաքույց սպառնալիքներին։ Սակայն դա միայն կրկնապատկել է մեր վճռականությունը, հետևողականորեն շարունակելու մեր պայքարը։ Մեր երկրի համար այս ճակատագրական պահին մենք կրկին վճռական անձնավորություն ենք ստանձնում պայքարելու գործող վարչախմբի կողմից սկսած այս հակազգային և հակապետական գործընթացի դեմ և մեզ ասում բոլոր օրինական միջոցներով խոչընդոտելու նրա իրականացմանը։ Միևնույն ժամանակ, գիտակցելով մեր երկրի անկախության դեմ պայքարող ուժերի հսկայական կարողությունները և անսահման նենգությունը, մենք կոչ ենք անում իրապես ազգային բոլոր ուժերին և մեր հայրենիքի ճակատագրով մտահոգ քաղաքացիներին վճռականորեն միանալու այս պայքարին, ձևավորելու անկախության պաշտպանության միասնական ճակատ և թույլ չտալու հայկական անկախ պետականության կազմալուծումը մեր երթյալ թշնամիների կողմից։ Հայաքվե քաղաքացիական նախաձեռնության խորհուրդ։ Այս հայտարարությունը արվում է Հայաքվե քաղաքացիական նախաձեռնության խորհրդի կողմից և բաց է այլ կազմակերպությունների միացման համար։ Առաջիկա օրերին մենք աշխատանք ծավալենք, որպեսզի այս հայտարարությանը կամ այս գաղափարին միանան նորանոր կազմակերպություններ։ Շնորհակալություն։